Տավուշում հայ-ադրբեջանական սահմանի մի հատվածում ԽՍՀՄ զինված ուժերի գլխավոր շտաբի 1976 թվականի իրավական հիմք ունեցող տոպոգրաֆիական քարտեզների հիման վրա իրականացված սահմանային գծի վերարտադրումն ավարտվել է։ Համաձայնեցվել, ստորագրվել ու այդ հատվածներում սահմանը համարվում է դելիմիտացված։ Դեռ շաբաթվա կեսին վարչապետի աշխատակազմը հայտարարեց այդ մասին։ Բացի սա, գիրանցում դեռ լուծելու հարցեր կան, սահմանի վերարտադրումը կիսատ է մնացել այդտեղ, բայց 25 հեկտար հող է վերադարձվել գյուղին ըստ վարչապետի աշխատակազմի։ Իսկ հաճանապարհը կամ մուրճը շուրջ 60 հեկտար հողատարածք ու տներ անցնում են Ադրբեջանին։ Ահա զանգում են գյուղի բնակիչները, որ փողոց փակեցին, պահանջեցին մի շարք հարցերի պատասխաններ ու ըստ իրենց այդպես էլ չստացան։ Հստորագրվել է, այլ ուրիշ քայլ չունենք անում։ Քաղաքագետները գործընթացի սկզբում հազանգում էին ամենը մեկնարկել է առանց իրավական հիմքերի, գործընթացը ծավալվում է ոչ Հայաստանի օգտին։ Վտանգները մեծ են, միակողմանի զիջում է, խաղաղության հույս չունեն։ Ահազանգը դարձավ արձանագրում, քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը ասում է, ոչինչ տեղի չի ունեցել այնպես, ինչպես պարտադրում է սահմանազատման սովորական ընդունված փորձը։ Անվտանգության, խաղաղության երաշխիք, ինչպես ասում է իշխանությունը, ըստ քաղաքագետի չի լինելու։ Ենթադրենք Բաղանիսի Կիրանցի հատվածում սահմանազատում իրականացվեց, հա։ Իսկ եթե ադրբեջանցիները ներխուժեն, օրինակ Սևանի ավազանից, թիկունքով գնան այրումը գրավեն, օրինակ ոսկեպարը գրավեն, ինչ կստացվի, կասի դեք այստեղ մենք գծված սահման ունենք, դա չենք հատել։ Հայաստանի իշխանությունները փորձում են դա իրենց իջումները ներկայացնել որպես մեծ փայլուն հաջողություն, իբր թե դա մեզ լեգիտիմացնում է եւ այլն։ Եվ Ջերմուկի հատվածում էլ մեր ինքնիշխան տարածքներ, որքանով դա մեզ օգնեց։ Սև լճի հատվածում, Գեղարքունիքի մարզում օգնեց դա մեզ։ Գործընթացի ճիշտ հաջորդականությունը սկզբից մինչև վերջ խախտված է, պնդում է նաև քաղաքագետ Թևան Պողոսյանը։ Պարզ ասած, առաջնահերթ է խաղաղության մասին փաստաթուղթ ստորագրել, ամբողջ սահմանը հաստատող երկկողմանի ընդունված իրավական հիմք ունենալ, հետո նոր զատել ու գծել։ Լավ, եթե ընդունել ենք իշխոր քառակուսիների քանակ, որը Ադրբեջանը տենցը չի ասել ու չի ընդունել, ինչը նշանակում է, մենք ոչ մի բան էլ չենք կարող հիմա ասել, թե վաղը ինչ անելու ցանկացած պարագայում, բայց եթե ասում են, ինքը ասում է, այստեղ լավ զորակը նենց ա գնում, որ տղաները այդտեղ հնարավոր չիննելու պահել, եկեք այստեղ էլ ես դաշտում ես ես ձև անեմ, բայց այդ երկու կողմի գաղափարը չկա։ Եթե երկրագունդը ընդունենք որպես քառակուսի, ինչ հաշվարկ ուզում ես առաջ ճշգրիտ, արդյունքը սխալ է լինել, որտեղ երկրագունդը կլոր է, քառակուսի չի։ Հիմա եթե հիմքում դրված է սխալ պատկերացում, որ իբր Ադրբեջանը ուզում է խաղաղություն, այդ տրա ուղղությամբ ինչ քայլել անենք, սխալ է լինելու։ Հարևանների հրետորաբանությունը տարիներ շարունակ չի փոխվել, փաստերն են ապացուցում, Բաքվի բռնապետը երբեք ծավալապաշտական նպատակներից չի հրաժարվել։ Եթե Ադրբեջանը հավանում է, ուրեմն այդտեղ հայկական շահերի ոչ մի բան չկա։ Չենք լսել Ալիևից ոչ մի քառակուսի մետրներ, բայց լսել ենք, որ ասել է, որտեղ կանգնած եմ, էլ չեմ շարժվելու։ Լսել ենք, որ ասել է, ինձ Զանգեզուրի միջանցքը տալու եք, չտակ կամավոր ուժով են վերցնելու։ Լսել ենք, որ ասել է, Սևանն էլ է իմը։ Նրանք կցանկանան Հայաստանից պոկել Սյունիքը, Սևանի ավազանի մի մասը, մյուս հատվածներում բնակեցնել իրենց այսպես կոչված փախստականներին, Ռուսաստանին այստեղից դուրս բխել, արդյունքում ունենալ փաստացի թուրքական պրոտեկտորատի տակ գտնվող ոչ կենսունակ Հայաստան։ Հայաստանի իշխանությունը անընդհատ կրկնում է, թե սա արվում է ի վերջո պետական սահման ունենալու համար, լեգիտիմ սահման։ Շատ չեն ինքնիշխան, խաղաղ ու անվտանգ լինելու մեր ռեսուրսները, ասում են քաղաքագետները։ Հավելում, այս գործընթացը դրանց շարքում չկա։ Ամբողջ միակ մեր երևույթը, որ մենք կարողանանք ազգային միասնություն ապահովենք, որ ինչ որ մի բանի համար պահենք։ Գտնել հուսալի դաշնակիցներ, կարգավորել հարաբերությունները դաշնակիցների հետ, երկրորդ համախմբել հասարակությանը և ոչ թե հակառակը բաժանել սևերի ու սպիտակների, երրորդը ավելացնել հասարակության վստահությունը բանակի նկատմամբ և ոչ թե հակառակ անընդհատ խոսել, որ բանակում դասալիքներ են և այլ և, այսինքն հստակ քայլեր կան, հեծանիվ հորինել պետք չի։ Հեծանիվ հնարել պետք չէ, բայց հեշտ էլ չի լինելու, միայն թե պետք է սկսել։ Պետք է միասնական ժողովուրդ լինել ու խաղաղության գնալու փորձերին զուգահեռ ամեն դեպքում ոչ թե թուլացնել, այլ ամրացնել սահմանները և միշտ հիշել, թե ովքեր են մեր հարևանները։ Տիգրան Ուղղինյան, Զորաբ Քարամյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։